Դենախ գիտեք ինչ, երբ որ իրենց ընտանիքի կողմից վճարվող մարդիկ են նման բաներ ասում, ես դա գնահատում եմ, որ դա պատվեր է, որը որ կատարում են, բայց երբ որ ինքը անձամբ գալիս է եւ դժբախտ պատահարը փորձում է ներկայացնել որպես, չգիտեմ, արարք, դա առնվազն սազական չէ մարդու, որ որ քաղաքականությամբ զբաղվելու հավակնություններ ունի, հա։ Ոնց կարելի է ենթադրենք, վարչապետը ոչ մեքենա է վարել, ոչ վարչապետի մեքենան է, վարչապետը նման հրաման չի տվել ի տարբերություն հայտնի դեպքերի, հա, բերել դժբախտությունը, ընտանիքի դժբախտությունը, մեր բոլորիս դժբախտությունը վերցնել, դարձնել եւ փորձել դա վերագրել իշխանության կամ որևիցե մեկին, շատ ցածր ու շատ տգեղ բան է, որը որ կարծում եմ, որ տեղ հետագայում նաև իրենք իրենց պետքա թույլ չտան նման բան անեն, մարդկանց էմոցիաների դժբախտության վրա խաղալ, հա։ Այսինքն 5-6 մեքենա առաջ մեքենան դժբախտ պատահար է տեղի ունեցել, որից հետո վարչապետը անձամբ զանգահարել է ընտանիքի ներկայացուցիչներին, խոսել է, ցավակցել է, ներողություն է նույնիսկ, եթե չեմ սխալվում, խնդրել, որ նման միջադեպ է տեղի ունեցել, ոնց կարելի է այդպես բան անել, անընդունելի ցածր բան է նման համեմատություն անել եւ փորձել դա իշխանությանը վերագրել։ Իհարկե կգրեն դրա մեջ որևիցե մեկը կասկած ունի, որ դուք գիտեք քրական գործ է արծված, քրական գործով մեղադրյալ կա, ինչի մասին է խոսքը։ Այսինքն 3-4 մեքենա առաջ դժբախտ պատահար է եղել, այսինքն ասել, այ դու այդ շարասյունը քո անունով էր, դրա համար դու լավ էլի անելու բան չի, ու ասենք եթե իրենք դրանով փորձում են այն արարքները, որոնք որ հանրությունը առնվազն իրենց է մեղսագրում, ինչ որ ձևով հավասարության նշան բերել, ապարդյունա, թող փորձեն։ Մեր ձեռքերին արուն չկա։